կեր սիրուս, կեր գնա։ Նոր չկերակրեցի քեզ, հը՞։ Լավ էլի, այսօր օրը անպամած է երևում։ Էկա, էկա, էլ մի բարձրացի, Զաբել, պետք չի։ Հասկացա։ Իջի հիմա գալիս։ Որցուկ։ Հասկացա, Զաբել, հասկացա, հասկացա, եկեք։ Եկեք, որցուկ։ Գիժա է։ Հանգիստ խելոք։ Երեկ արագ մտնեմ փիսիկների մոտ, դուրս գամ։ Սիրուններս, իջեք, Լունդիկ, իջի Մուլտիկի հետ, կերեք, ես վասեցի։ Լավ եղեք։ Լավ եք, հա։ Աչքերը մաքրեմ, հələ տեսնեմ, հələ տեսնեմ։ Որցուկ, էս ի՞նչ ա։ Էս որտեղ ա այս վնասվածքը։ Զգույշ եղի էլի մի քիչ։ Աչքերի դեմքի մոտ որցուկն ունի աշխարհի շռամները։ Հաջողություն ձեզ, լավ պահեք ու զգույշ եղեք։ Առայժմ։ Արջո, արջին էի կանչում, բայց եկավ Սամ։ Հա, Սամ։ Պասի ոտիկի մեջ է այդ տոպրակ եղել, ո՞ւմ ա։ Արջը չի գալի, լավ։ Կերեք, Սամն ու կերեք։ Հա, Սամ ջան, կեր։ Դու էլ կեր, Արջո ջան։ Կերեք ու լավ մնացեք, ես գնամ մյուսների մոտ։ Էդ ի՞նչ էիք անում աղբամանների վերևի հատվածում։ Լավ, հիմա, հիմա։ Դու էստեղ էն, որ մեկն ա գլուխը մտցրել ենտեղ։ Լավ, հիմա ձեզ էլ կեր տամ։ Գամփռ, դու անցար մի հատ, իրանք են ուտում։ Սիրուն։ Հանգստացի մի հատ։ Սիրուն, էլի չարություն արեց։ Կերեք, ես ձեզ կբերեմ։ Գամփռ, սիրունը չի ասել, այդ շունը իրա շենքի շունն ա, ընկերն ա, իրան ոչ մի բան։ Դու գնա մեքենայի։ Կռիվ չես անում, եղավ, Գամփռ։ Կեր, նա էլի եկող է։ Հա, սիրուն ջան, ձերը էնտեղ ա, գնա կեր։ Գնացեք երկուսով կերեք, ձեզ խանգարող չկա։ Այս շունը բավականին ակտիվացել է արդեն։ Այս շեկ շունը մի քիչ ավելի համեստ քաշվող է։ Սևուկ ջան, դու էլ մտի, էս պուճուրների հետ կեր։ 1, 2, 3, 4, 5, 6, 7։ Ամեն անգամ այս կողմով անցնելուց այս փոքրիկ ձագը, որ իբրև պահում են տերը։ Հələ մի բուռ էդ կերի ստուր տերամ կուտի։ Ասում եմ կուտի, կուտի, դուք առեք լավ կեր, հեն էլ ոնց կուտի։ Այ, չգիտեմ։ Հա, դու ես միայն էստեղ։ Մյուսներն ուր են, հա, վախկոտ։ Արի, արի, պուպուշուս, արի գնանք ներս տան, արի։ Արի քեզ տամ, մինչև մյուսներին։ Դե լավ, վախկոտս, դու էստեղ կեր, ես գնամ իրենց ձայն տամ։ Էս անգամ կերը չկար, գնացի ավտոտնակ, հետո եկա այս կողմով, երևի էն կողմում նստած սպասում են։ Գնամ ձայն տամ գան։ Դու կեր։ Դու կեր, վախկոտս։ Չէ, կանչեցի, տեսեք ոնց եկան, ոնց եկան, եկեք, եկեք, եկեք։ Հա, արջուկը լավ ա արդեն։ Հա, արի։ Էն մյուսը արդեն ուտում ա, խելոք։ Արի, արի։ Վերջ, հանգիստ կերեք։ Լավ, էլի Սևուկ։ Վախկոտ, դու էլ գնա էն մյուսը կեր։ Գնա, գնա սիրունս։ Արի։ Հեսա։ Սևուկ, դե չարություն, խելոքս, դե կեր վերջ։ Վայ, Սևուկ, դու քոնը։ Չի կարելի այդպես։ Ամեն մեկը ձերը կերեք, վերջ։ Կերեք, վերջացրեք, որ գնամ։ Չարություն մի արա, Սևուկս։ Արջուկս դեռ կաղում է։ Դժվար ա լավանում, ոտքի տակ ա, որովհետև քայլում ա։ Ճանկել ա, որի պատճառով էլ կաղում ա։ Դե լավ։ Կեր։ Կերեք ու լավ մնացեք, ես գնացի։ առանց կռվի կերեք, ձեզ բոլորիդ կբավականացնի սա։ Չգիտեմ, խիղճ ունենալն էլ մի բան չի, քայլում ես, եթե չեն խոսում, չեն ոչ մի վատ բան ասում, էստեղ շուն կա, այնտեղ շուն կա, մի բուռ կտաս էս ինչին, այս մեկն էլ ա սոված, դե բնականաբար կերակրում եմ, չեմ կարող թողնել նա սոված, բայց պատկերացնում եք, չէ, որ այդ թիվը արդեն ուր է հասնում կերակրման, իսկ դա բարդ գործընթաց է ու մեծ հնարավորություններ են պահանջում։ Այս ընթացքում էլ եղանակային այս փոփոխման ընթացքում շներս շատ են ուտում, որպեսզի պատրաստվեն ձմռանը։ Իրականում բարդ է։